Միզելու հետ կապված գանգատները շատ մարդկանց են անհանգստացնում և բժշկության նպատակներից մեկն է միզելու հետ կապված գանգատների ժամանակ պարզաբանել հավանական պատճառները և լուծում առաջարկել հարցին։ Իրականում միզելու հետ կապված գանգատները կարող են տարբեր օրգան համակարգերի հետ կապված լինել և առաջնահերթ կարիք է լինում պարզաբանել հատկապես որ օրգան համակարգի խնդրի դեպքում է առաջացել միզելու հետ կապված գանգատը։ Ինչպես գիտեք, մեզի ձևավորման պրոցեսին մասնակցում են երիկամները, արյունից ֆիլտրում են առաջնային մեզ, երկրորդային մեզ և դուրս են բերում մեր օրգանիզմից այն ամեն անպիտան և թունավոր նյութերը, որոնք պետք է հեռացվեն, որպեսզի մեր օրգանիզմը չթունավորվի։ Այսպիսով երիկամների հետ կապված խնդիրները կարող են բերել ուրեմն միզելու հետ կապված տարատեսակ պրոբլեմների առաջացում։ Հաջորդը միզապարկն է, որը շատ ավելի հաճախ է ընդգրկվում բորբոքային պրոցեսի մեջ, դրամաբանորեն ինչքան ավելի ներքև է գտնվում, ավելի մոտ արտաքին միջավայրին, այնքան ավելի հաճախակի հավանականություն է դառնում բորբոքային պրոցեսի մեջ ընդգրկվել։ Շականակագեղձը շատ կարևոր նշանակություն ունի։ Միզուկի որոշակի հատված անցնում է շականակագեղձի միջով և նույնիսկ մենք ունենք անատոմիական այնպիսի հասկացություն միզուկի շականակագեղձային հատված և տղամարդկանց մոտ շականակագեղձի հետ կապված տարատեսակ պրոբլեմները սուր բորբոքում, քրոնիկական բորբոքում, շականակագեղձի մեծացում, տարիքային փոփոխություն, դրանք բոլորը կբերեն միզելու հետ կապված խնդիրների առաջացում։ Իսկ վերջնահատվածը արդեն միզուկն է առնանդամի մեջով անցնող հատվածը, որի պարագայում ուրետրիտ ենք մենք անվանում այդ երևույթ, եթե որ հենց բուն միզուկն է բորբոքում, այդ դեպքում մենք նույնպես ունենում ենք միզելու հետ կապված գանգատներ։ Ինչով են դրսևորվում միզելու հետ կապված գանգատները։ Հաճախամիզություն, սա շատ հանդիպող երևույթ է, երբ որ միզելու պրոցեսը օրվա ընթացքում գերազանցում է 5 անգամ։ Միզելուց մրմռոցը, ծակոցը, այրոցը։ Սա նշանակում է, որ ուրետրան ընդգրված է բորբոքային պրոցեսի մեջ։ Կամ մենք ունենք քարեր, կամ ունենք ստրուկտուրաներ։ Իդեպ, ինչ է ստրուկտուրան, դա նշանակում է միզուկի մեջ շարակցային հյուսվածքի ձգանների առաջացում, որոնք խանգարում են միզելու բնականոն պրոցեսին։ Եվ այս ամենի հետևանքով իջնում է մարդու կյանքի որակը։ Մարդ, որն ունի հաճախամիզության խնդիր, չի կարողանում իրականում բավարար կյանքով ապրել և տեղ, որ ինքը գնում է, մեքենայով է գնում կամ ինչ-որ մի տեղ է գնում, անպայման առաջի հերթին մտածում է ինչ անի, որ ինքը զուգարանի հնարավորություն ունենա։ Բոլոր այս խնդիրները ունեն լուծման տարբերակները։ Առաջնահերթ պետք է ուղղակի հասկանալ, թե կոնկրետ որ օրգան համակարգի հետ է կապված, շատ կարևոր նշանակություն ունի։ Սիմպտոմատիկ բուժում չի կարելի անել այս պարագայում։ Շատ հաճախ մենք լսում ենք բարեկամների հարազատների խորհուրդներ. «Խմի ինչ-որ մի դեղ, խմի, եսի միտեպ ես հատուկ դեղերի անուններ չեմ տալիս, որտեղ մարդիկ կան, որ կարող է ֆիքսվեն ու սկսեն այդ դեղորայքները օգտագործել»։